Ես ուղղում եմ իմ խոսքը Արսեն Թորոսյանին, ինչու ինքը չի զբաղվում սոցիալապես խոցելի այդպիսի ընտանիքների հաշվառմամբ եւ նրանց անդամների, հատկապես անչափահաս երեխաների պաշտպանությամբ։ Ես կարծում եմ կրթության եւ գիտության, մշակույթի եւ սպորտի նաեւ այդպիսի խոշոր միաձուլված կառույց ունենք, չէ՞, նախարարության համապատասխան աշխատակիցներն էլ պետք է հետաքրքրվեին, թե ինչ վիճակում են այդ աշակերտուհիները, այնտեղ մարզպետարան, համայնքապետարան, եւ գիտեք, արդեն առաջանում են մթին եւ վատ կասկածներ, որ կան բազմաթիվ այդպիսի զոհեր, որոնք եւ հոգեբանական եւ այսպես առողջական տարբեր խնդիրների պատճառով չեն էլ կարող բարձրաձայնել իրենց հետ տեղի ունեցածը եւ շարունակաբար ենթարկվում են